Ամենադեպս գնահատականը կտա միջավայրը։ Ես չեմ կարծում մեծ հաշվով, բերեք ուղղակի գնահատականներ չեն չստել, ես նաև չեմ կարծում։ Պարոն Գևորգյան, ընդհանուր ինչ քերարկեցիք եւ ինչպեսին դրական գործունեություն։ Պարոն Աբովյանի շարունակականության կայուն զարգացման։ Պարոն Գևորգյան, այնուամենայնիվ քաղաքացիական պայմանագիրը իշխանության տարբեր դեմքերի մակարդակով, հա, չխուսափեց սլակները ձեր կողմ ուղարկել, կապելով դա Բարգավաճ Հայաստանի հետ, նաև ձեր հետ, դուք ինչպես կարծակցիք։ Մենք քաղաքացիական ենք, բերեք չքաղաքականացնենք, այսինքն որովհետեւ մի քուսակցիան չկապենք, ես նորից կրկնում եմ, մենք ունենք կայուն թիմ, բազմահազար համախոհներ, եւ առաջինը ինձ եւ իմ թիմակիցներին ուղղակի ձեռք չեր տալի ընտրություններից մեկ օր շուտ նման կեղտոտ զազրելի առարկ, հա։ Ես էլ եմ կրկնում, այսինքն նորմալ խոհեմ ցանկացած մարդ ուղղակի դատապարտում է նման առարկը։ Բարգավաճ Հայաստանը ամենայն դեպս պաշտոնապես հայտարարություն չի արել, որևիցե քաղաքական ուժ օֆիցիալ հայտարարություն չի արել, երբևիցե քուսակցական չեմ եղել եւ այժմ էլ առաջադրում եմ որպես քուսակցական պաշտոնապես։ Իսկ միջադեպը ձեր գնահատմամբ ինչպես կանրադառնա բուն ընտրության գործընթացի վրա։ Եթե ես չեմ ուզում իմ ասեմ, որ գործընթացը կամ ում հայտարարությունը կամ ինչ-որ ինչ անրադարձ կունենա, վստահ եմ, այսօր երեկոյան ասում արդյունքները մենք կունենանք, եւ մի բանում հաստատ վստահ եմ, որ Աբովյանցին իր վստահության քվերով կընտրի իր վաղվա օրվա քաղաքապետին կամ ամենքի ղեկավարը։ Պարոն Գևորգյան, ձեր մտածից եք նա Լայք բոլոր մրցակիցներն են ունեն շանսեր, հա, բերեք չառանձնացնենք, այսինքն մրցակից տեխնատուներից որևիցե մեկը։ Բոլորին են հարգում են, բոլորին են ընդունում են։ Ձեր մրցակիցներ ասում են, որ դուք անցնող 4 տարում որևէ ական աշխատանք Աբովյանում չեք կատարել։ Ուրեմն աշխատները բարձր, լայն բաց են նման բան ասողները, որտեղ ես էլ եմ դրկնում, եզակի համայնքների ծառում ենք 100% էներգիա, այսինքն էներգիաներ լուսավորության։ Եվ նույնիսկ մեր լույսերը ի տարբերություն Երևանի միջև լույս ստողնում ենք, հա, Աբովյանցի մանկապարտեզ չգնացող երեխա չունենք։ Մենք ջրագծեր կուրակների կառուցում, այստեղ ինձ հիմա մի հատ լավ կուրակ կա, որ նաև ինձ պաշտոնավորման ժամանակ է կառուցվել։ Այսինքն չկա ոլորտ մշակութային կյանքից սկսած մինչև քաղաքացիություն, որ մենք աշխատանք կատարած չունենք։ Պարոն Գևորգյան, Գոնե իմ համար ռազմավարական առաջի խնդիրը Աբովյան ամենքի բնակվումի պահպանությունն է։ Մենք այսօր ենք խոսում ասֆալտապատումից, կառուցապատումից, հա, ու մնացած խնդիրներից նախադրոցական և արտադրոցական կրթություն, բայց Աբովյան ամենքի բոլոր շենքերը ըստ էության ունեն 30-40 և ավելի տարի վաղեմություն, և մենք առաջիկայում խնդիրն ենք բնակվում, ամենաառաջի ռազմավարական խնդիրը դա բնակվումի պահպանության խնդիրն է։ Տեխնատուներից միայն մեկն էր, որ խուսակցական էր և խուսակցության մակարդակով էր պաշտպանում, վարչական լծակների կիրառումը նկատելի դարձավ քաղաքացիական տարածաշրջանի ընթացքում։ Եթե Կոտայքի մարզպետը Արցախից վերցնելով ամբողջ նախընտրական գործընթացը վերցրեց իր վրա, գնահատականը թողնում են դրան։ Պարոն Գևորգյան, Կոտայքի մարզպետը առավոտից արձանագրել էր, որ տարբեր տեղամասերում լուսանկարում էին ֆիատերտիկները։ Ուղղակի չեմ ասել, այդտեղ հարցը ուղղակի իրան, հա։ Պարոն Գևորգյան, Կոտայքի մարզպետի հետ ձեր հարաբերությունները ամենալավերից չէին, հա, հետ այսու ինչպես եք պատրաստվում իր հետ աշխատել, եթե ընտրվեք։ Նայեք, ես երկար տարիներ ունեմ օրենսդիր մարմնում աշխատանքի փորձ եւ գործադիր մարմնում։ Ես կարծում եմ, որ համայնքի ղեկավար, մարզպետ եւ կառավարություն դա ոչ թե անձերի համագործակցություն է, այլ ինստիտուտների, հա, եւ պարտավոր է ցանկացած համայնքի ղեկավար, մարզպետ եւ կառավարություն, հա, իրար հետ համագործակցել, որտեղ մենք համագործակցում ենք նպաստ մեր համայնքի, մեր ժողովրդի, մեր պետության։ Նախորդ անգամ էլ ես անցել եմ մրցակցային ուղղությունների արդյունքում, նախորդ 4 տարի առաջ ուղղություններն էլ բավականին թեժեր էին։ Մարսպետն ասում է հնի ու նորի պայքար է, դուք համակարծիք եք, այսինքն արդեն։ Ոչ, ես դրա հետ համակարծիք չեմ։ Նաև ասում են հեղափոխությունը չի ասել դեռ Աբովյան։ Ես բազմիցս արդեն առիթ ունեմ ասելու, որ հարգում եմ հեղափոխության առաջնորդին, հարգում եմ հեղափոխության արժեքները, բայց կան մարդիկ իմ անուններ չեն չեմ, ընդհանրապես կարծում եմ այս հեղափոխության հետ։ Ես կարծում եմ հեղափոխությունը Աբովյան քաղաքում եղել է 4 տարի առաջ, որտեղ գոնե 4 տարի եղել եմ համայնքի ղեկավար, մեր համայնքի բյուջեն ոչ մի տողը, ոչ մի դումա պարտությունի ունենք քաղաքից ավել կատարողական, և վերջի շտուգումների արդյունքում էլ լայնածավալ որ իրականացված գոնե 6 միլիարդ շրջան առությունից մի դումա չարաշահում յուրացում վախում չի ասել։
Պարոն Գևորգյան, եթե պարտություն կրեք այս ընտրություններում, պատրաստ եք համագործակցել իշխանության հետ։ Նայք, ի նպաստ մեր քաղաքի, ես պատրաստ եմ համագործակցել բոլորի հետ։ Պարոն Գևորգյան, Աբովյան քաղաքը մշտապես կապվել է Գագիկ Ծառուկյանի հետ, դուք եղել եք քաղաքապետը, ձեզ ով է Աբովյանում ավելի շատ մեծ վարկանիշ ունի, Գագիկ Ծառուկյանը թե Նիկոլ Փաշինյանը? Նայք, ես չեմ ուզել այն շուրջ գնահատականները չեսնել, բայց Ծառուկյանի անունը իրականում կապվում է Աբովյան համայնքի հետ, որտեղ Աբովյանից երկար տարիներ ընտրված է եղել պատգամավոր, Աբովյան համայնքի պատգամավոր քաղաքացին է, ու ես անցած գոնե 20 տարիների ընթացքում լայնածավալ գործունեությունը իրականացրել Աբովյան քաղաքում ի նպաստ վեր Աբովյանցիների, այսինքն միշտ ուշադրության կենտրոնում է եղել սոցիալապես անապահով խաղը, կրնեն ուսանողներ, մշակույթի գործիչներ, սպորտ, Ծառուկյանի միջոցներով կառուցվեց մեր այս գեղեցիկ հրաշակերտ հոգևոր կենտրոնը, ինչի՞ չէ նաև Աբովյանի նոր խորհուրդ տվեց, նոր տեսք տվեց նաև տուրիզմի առումով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։